Այսօր մայիսի 26-ն է, Վրաստանի անկախության օրը, որը 1951 թվականին, այսպես ասենք, հիմք դրվեց այդ տոնին, դեկլարացիան կազմվեց եւ այդպիսով Վրաստանն անկախացավ, հետագայում Ադրբեջանը, Հայաստանը, նշեմ, որ նույն հենց նույն կառույցի մեջ է բոլոր երեք պետությունների անկախությունն էլ գրանցվել։ Ինչպես գիտենք, 1918 թվականին Վրաստանը ստացել է իր առաջին անկախությունը եւ այսօրը նշվում է ի հիշատակ այդ օրվան, այնուհետեւ Վրաստանը 3 տարի անց մտավ ԽՍՀՄ-ի կազմի մեջ եւ անկախությունը կրկին ձեռք է բերել 1951 թվականին, բայց Վրաստանը չի մոռացել իր առաջին հանրապետության օրը եւ նշում է մայիսի 26-ին։ Վրաստանի հետ կապված իհարկե շատ լավ հիշողություններ ունեմ, քան որ առաջի շրջանում կարոտը միշտ էլ կար։ Ինչ խոսք, ես ծնվել եմ, մեծացել եմ Վրաստանում, միշտ իմ հայրենիքն եմ համարել Վրաստանը եւ Ամերիկայում գտնվելու ընթացքում անընդհատ հիշել եմ Վրաստանը, այն ամենը, ինչ այստեղ էինք անում, թեկուզ եւ տոները եւ ինչ որ մի հետաքրքիր բան, որ Ամերիկայում պակասում էր, զգում էի այդ ամենի պակասությունը, այսպես ասած։ Ինչ վերաբերվում է տոներին, Ամերիկայում ես աթեիստ ընտանիքում էի եւ այսպես ասած եկեղեցական ծիսակատարությունները այդպիսի տոներ նրանք չէին նշում գրեթե, իսկ պետական տոները, որոնք ըստ հաճույքի էլ կարելի ասել, եթե ցանկություն կար նշվում էր, եթե չէ, չէ։ Կարող եմ ասել, որ Ամերիկան ավելի մեծ շուկով է նշում անկախության տոնը, հուլիսի 4-ին է։ Ճիշտ է, ես այդ ընթացքում այնտեղ չեմ եղել, բայց իմ ընկերների եւ այն հյուրընկալ ընտանիքի պատմածով գիտեմ, որ նրանք այդ օրը նշում են այնպես, ինչպես մենք այստեղ նշում ենք նոր տարին։ Այստեղ տոներ կան, որ մենք նշում ենք մեծ սեղանով, անպայման պետք է շատ ուտելիք ունենանք, ոչ մի բան պակաս չպետք է լինի, իսկ այնտեղ ավելի շատ մարդիկ փորձում էին այդ տոների ընթացքում հանգստանալ, փորձում էին տներից ինչ որ հեռու մի տեղ գնալ հանգստանալու նպատակով։ Այնտեղ ամեն նահանգ ունի իր դրոշը, նաև մեծ քաղաքներն էլ նրանց դրոշը նույնպես տարբեր է։ Դրոշի առումով, այո, բոլոր նահանգներն ունեն իրենց սեփական դրոշը, դա կարող է նշել, իսկ մյուս ատրիբուտներ այդպես չեմ նկատել, որ ասենք տարբեր քաղաքներ կամ տարբեր նահանգներ, իհարկե իրենց ամեն մի նահանգ էլ իրեն բնությունով եւ այլ բաներով շատ տարբերվում է։ Ես հիմնականում իմ նահանգը Վրաստանին շատ նման էր, կոնկրետ ճավախին էլ կարող եմ ասել, ճիշտ է, սարեր չկային, լեռներ չկային, բայց դաշտեր եւ գյուղատնտեսությունը լավ էր զարգացած իմ նահանգում, դրանով նմանություն կար։ Ես Այովա նահանգում էի։ Ամերիկայում կա այդ սիմվոլիկ միտքը, որ նրանք պետք է հարգեն իրենց դրոշը եւ գերբը։ Կարող եմ ասել, որ ցանկացած ընտանիք, ցանկացած տուն ունի Ամերիկայի դրոշը փակցված իրենց դրան առջև։ Կոնֆլիկտներին ես բավականին տեղեկացված եմ 2008 թվականի օգոստոսի իրադարձություններին։ Իհարկե կցանկանայի, որ Աբխազիան եւ Հարավային Օսեթիան հիմա գտնվեին, այսպես ասած, օֆիցիալապես հայտարարվեին որպես Վրաստանի անբաժան մաս, բայց դա հիմա ունենք, ինչ ունենք։ Իհարկե ցանկություն կա, որ այդ երկրամասերն այնտեղ, որտեղ պետք է լինեն։ Ես կարծում եմ, որ այդ հարցը մոտ ապագայում կոնկրետ լուծում ստանա։ Իհարկե Վրաստանը պետք է մտնի Եվրոմիություն, եւ ինչ վերաբերում է ՆԱՏՕ-ին կամ այլ հարցերին, ճիշտն ասած չեմ կարծում, որ այդ ամենը հստակ որոշում կտա, բայց հուսով ենք, որ ամեն ինչ մեր ուզածով կլինի։ Ռուսաստանը սխալ է անում, քանի որ փորձում է Վրաստանի տարածքները բռնագրավել, այսպես ասած, փորձում է իրեն վերցնել, բայց նաև ես լսել եմ, որ մարդիկ ասում են, դա Վրաստանի քաղաքացիների կամքն է, այսպես ասած, որ նրանք ցանկանում են մտնել Ռուսաստանի կազմի մեջ եւ դուրս գալ Վրաստանից, այնպես որ ես չեմ կարող իրական ասել, քանի որ շատ քիչ է դրա մասին տեղեկատվությունը, թե համացանցում, թե պետությունում։
Այսպես, քանի որ Ռուսաստան իրավունք չունի Վրաստանի տարածքները անօրինակելի կերպով վերցնել իր կողմը, անկախ ամեն ինչից, դա կապ չունի քաղաքացին ինչ է ցանկանում, եթե քաղաքացին ցանկանում է, կարող է գնալ Ռուսաստանի միայն տարածքում բնակություն հաստատել, բայց պետք չէ որ այդ երկու տարածքները վերցնի Ռուսաստանի կազմի մեջ մտցնեն եւ այսպես ասած պատերազմ ստեղծեն Վրաստանի եւ Ռուսաստանի միջեւ։